Եթերում ազատ լուրերի գլխավոր թողարկումն է, ստուդիայում ձեզ համար աշխատում է Նարա Աբրահամյանը եւ Մարի Մինասյանը, բարի երեկո, օրվայրադարձությունները նախամարոտ։ Հայաստանի ու Արցախի պաշտպանության նախարարությունները հերքում են Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հերթականապատ տեղեկատվությունը։ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի պատասխանն ագրեսիային պետք է լինի կոնկրետ։ Հայաստանի ազգային ժողովի պատվիրակությունը նախորդ շաբաթ մասնակցել է ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի աշտանային նստաշրջանի աշխատանքներին։ Նոյեմբերի 28-ից 29-ը Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն աշխատանքային այցով կմեկնի Ֆրանսիա և Գերմանիա։ Այսօր տեղի է ունեցել Ռուսաստանի և Հայաստանի առողջապահության նախարարությունների կողմից կազմակերպված համատեղ գիտաժողով։ Տարածաշրջանային ծրագիր է մշակվել հակամանրային դեղերի նկատմամբ կայունության բացասական ազդեցությունը նվազագույնի հասցնելու համար։ Անցնող շաբաթվա ընթացքում ոստիկանությունում բացահայտվել են գրպանահատության, գողությունների և խարդախությունների դեպքեր։ Արցախի պաշտպանության նախարարությունը հերքում է Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հերթական տեղեկատվությունը, այս անգամ արդեն հայկական զինվաճուժերի քվադրո կոպտեր որսալու մասին։ Ադրբեջանական լրատվամիջոցների տարածած տեղեկության համաձայն, իբրև այսօր ժամը 11:28-ին Ադրբեջանի տարածքում, որտեղ ժամանակավորապես տեղակայված են ռուս խաղապահները, հայկական զինված խմբավորումներին պատկանող քվադրո կոպտերը հետախուզական թռիչք է իրականացրել Աղդամի շրջանի բլրի տարածքում իրենց ստորաբաժանումների վրա։ Իսկ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքել է Ադրբեջանի պաշտպանական գերատեսչության հաղորդագրությունն այն մասին, թե իբրև մեր ստորաբաժանումները կեսգիշերին կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Ավելին, առավոտյան Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները նոյեմբերի 25-ի լույս 26-ի գիշերը խախտել են հրադադարը տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ բացելով հայկական դիրքերի ուղությամբ։ Հայաստանի ազգային ժողովի պատվիրակությունը նախորդ շաբաթ մասնակցել է ԵԱՀԿ խորհրդանական վեհաժողովի աշտանային նստաշրջանի աշխատանքներին։ Մեր պատվիրակներն իրենց ելույթներում խոսել են Հայաստանի ինքնիշխան տարածքի դեմ Ադրբեջանի սանձազերծած ռազմական ագրեսիայի մասին, նաև անդրադարձել դրան միջազգային հանրության արձագանքին և անելիքին։ 2021 թվականի մայիսի 12-ից Ադրբեջանը սկսել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք սողացող ներխուժման գործընթաց։ Այդ պահից ի վեր Ադրբեջանի կողմից եղել է 3 խոշոր ռազմական հարձակում, որոնց արդյունքում նրանց զորքերը գրավել են Հայաստանի ինքնիշխան տարածքի մոտ 180 քառակուսի կիլոմետր տարածք։ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի աշնանային նստաշրջանում ունեցած ելույթում հայտարարել է Էդուարդ Աղաջանյանը, նկատելով, որ այդ փաստը խոստովանել է անձամբ Ադրբեջանի նախագահը, որն ասել է, թե այժմ հայ ժողովուրդը գիտի, ինչ է նշանակում օկուպացիա և կորուստ։ Միջազգային հանրությունը նույնպես մեծապես հաստատակամ և միասնական է եղել իր գնահատականում, վերահաստատելով, որ ադրբեջանական զորքերը իսկապես ներխուժել են Հայաստանի ինքնիշխան տարածք և պետք է տեղափոխվեն իրենց մինչև մայիսի 12-ը զբաղեցրած դիրքերը։ Ադրբեջանի հիմնավորումները այն են, թե իբրև այդ գործողությունները Հայաստանի ռազմական սադրանքների արդյունք էին, և երկրորդը, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանազատված սահման չկա, ուրեմն որևէ մեկին ներխուժման մեջ մեղադրելու հիմք չկա, նշել է Հայաստանի ազգային ժողովի պատվիրակության ղեկավարը, ապա ներկայացրել այդ պնդումների մերկապարանոց լինելը։ I'd like to draw your attention to the purely practical aspect of these baseless accusations. Ես կցանկանայի ձեր ուշադրությունը հրավիրել այս անհիմն մեղադրանքների զուտ գործնական կողմի վրա։ 2010 թվականից մինչև 2021 թվականը ներառյալ Ադրբեջանի միջին ռազմական բյուջեն 6 անգամ գերազանցել է Հայաստանինը։ Այսպիսով այն, ինչին հավատալ ձեզնից ակնկալում են Ադրբեջանի մեր գործընկերները, այն է, որ իրենցից առնվազն 6 անգամ փոքր բանակը շարունակաբար ներգրաված է ռազմական սադրանքների մեջ։ Սա վիրավորական է տրամաբանության և բանականության համար։ Սահմանազատված սահմանի բացակայության փաստարկն էլ ավելի անհեթեթ է, ընդհանուր առմամբ շատ վտանգավոր տեսանկյուն, որովհետև եթե երկու երկրների միջև սահման չկա, տարածքային ամբողջականության սկզբունքը, որը եղել է ադրբեջանական դիվանագիտության հիմնակարը Լեռնային Ղարաբաղի հակամարտության համատեքստում, լիովին անիմաստ է դառնում, քանի որ եթե չկա սահման, ապա չկա ճանաչված տարածք, եթե տարածք չկա, ապա ինչի ամբողջականության մասին էիք խոսում վերջին 30 տարիների ընթացքում։ Լեռնային Ղարաբաղի պատերազմից 2 տարի անց Ադրբեջանի նախագահը շարունակում է հանդես գալ ատելության բորբոքված ելույթներով,
որում արդարացնում է Հայաստանի ինքնիշխան տարածքի օկուպացիան։ Այս մասին էլ ասել է պատվիրակության անդամ Սարգիս Խանդանյանը, նշելով, որ ԵԱՀԿ-ի հիմնադիր փաստաթղթում ընդունված առաջնորդող սկզբունքներից մեկը ուժի սպառնալիքից կամ դրա կիրառումից զերծ մնալն է, և այս վեհաժողովը պետք է շատ ամուր լինի այդ սկզբունքի պաշտպանության հարցում։ Պետք է հստակ դատապարտի այդ սկզբունքի խախտումները։ Իսկ հայաստանյան պատվիրակության անդամ Մարիա Կարապետյանը խոսել է Լաչինի միջանցքի կարևորության մասին, նշելով, որ այն ոչ թե տնտեսական նախագիծ է, այլ մարդասիրական միջանցք Լեռնային Ղարաբաղի շրջափակման մեջ գտնվող հայերի կեսապահովման համար։ Ինչ վերաբերում է հաղորդակցուղիների բացմանը, ապա մեր պատվիրակն ընդգծել է, որ Հայաստանը կողմ է դրան, սակայն բոլոր տրանսպորտային և տնտեսական կապերի ապաշրջափակումը պետք է տեղի ունենա, հակամարտությունը դադարեցնելու և գործակցություն սկսելու, ոչ թե մեկուսացման ոգով։ Պատվիրակության անդամ Ռիպսիմե Գրիգորյանն իր ելույթում նկատել է, որ Ուկրաինայում շարունակվող պատերազմը հանգեցրել է Եվրոպայի անվտանգության ճգնաժամի, որը քիչ հնարավորություն է տալիս կենտրոնանալու այլ հակամարտությունների վրա։ Այնուամենայնիվ, այս մոտեցումը սխալ է, քանի որ ճգնաժամերը միտում ունեն ոչ միայն սրվելու, այլև տարածվելու, նշել է պատգամավորը, ներկայացնելով, թե ինչ պետք է անի խորհրդարանական վեհաժողովը այս պարագայում լռելու փոխարեն։ Our response to aggression needs to be very concrete. Մեր պատասխանն ագրեսիային պետք է լինի շատ կոնկրետ։ Ժողովրդավար պետությունները պետք է աջակցեն ժողովրդավար պետություններին։ Ավտորիտար երկրի կողմից հարձակման ենթարկված ժողովրդավարությանը չաջակցելն ուղղակի և ահռելի վնաս է ժողովրդավարությանը, վերջինիս մենակ թողնելով այն վտանգավոր գաղափարի դեմ, որ ժողովրդավարությունները չեն կարող պաշտպանել իրենց, և անվտանգությունն ավելի լավ է ապահովում ոչ ժողովրդավարական միջոցներով, այսպես կոչված ուժեղ ձեռքի միջոցով։ Այս ռիսկի իրականացման հետևանքները չպետք է թերագնահատվեն ոչ միայն Հայաստանի կամ Կովկասյան տարածաշրջանի, այլև ԵԱՀԿ ավելի մեծ տարածաշրջանի շրջանի համար։ Խոսելով գործնական քայլերի մասին, Ռիպսիմե Գրիգորյանը անդրադարձել է Հայաստան ուղարկված կարիքների գնահատման առաքելությանը, հույս հայտնելով, որ առաքելության զեկույցի հասանելիությունը բոլոր մասնակից պետությունների համար էական նշանակություն կունենան, ապահովելով ԵԱՀԿ-ի հետագա ներգրավվածությունը մեր տարածաշրջանում, նաև առանցքային դեր կխաղան նոր հնարավոր ագրեսիան կանխելու և Կովկասյան տարածաշրջանում կայուն խաղաղության հաստատման գործում։ Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահներ Վլադիմիր Պուտինը և Իլհամ Ալիևն այս շաբաթ արդեն երկրորդ անգամ հեռախոսազրույց են ունեցել, որի ընթացքում քննարկել են Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների միջև եռակողմ համաձայնագրերի իրականացման քայլերը, կենտրոնանալով տարածաշրջանում տրանսպորտային կապերի ապաշրջափակման վրա։ Այս մասին հայտնել է Կրեմլի մամուլի ծառայությունը։ Ֆրանսիան շարունակում է հավատարի մնալ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև բանակցություններին աջակցելուն, այս մասին ասել է Ֆրանսիայի արտգործնախարարության ներկայացուցիչը, պատասխանելով հարցին, թե մտադիր է արդյոք Ֆրանսիան նախագահ Էմանուել Մակրոնի մասնակցությամբ Փաշինյանի ու Ալիևի միջև հանդիպումների տարբերակներ առաջարկել։ Ֆրանսիան այս հաղորդագրությունը տարածել է Ադրբեջանի նախագահի երեկվա հոխորտանքներից հետո։ Հիշեցնենք, Ալիևը երեկ հայտարարել էր, թե հրաժարվում է Նիկոլ Փաշինյանի հետ Բրյուսելում կայանալիք հանդիպումից, որին հայկական կողմի պահանջով պիտի մասնակցեր նաև Ֆրանսիայի նախագահը։ Հայաստանի վարչապետի հետ դեկտեմբերի 7-ին նախատեսված հանդիպումը չի կայանա, հայտարարել է Ադրբեջանի նախագահը։ Իլհամ Ալիևը հրաժարվել է մասնակցել հանդիպմանը, քանի որ Հայաստանի վարչապետը համաձայն է հանդիպել միայն Ֆրանսիայի նախագահ Մակրոնի մասնակցությամբ։ Ալիևին այդ մասին տեղեկացրել է Շարլ Միշելի գրասենյակը։ Մակրոնն իր հարցազրույցով հարցակվել է Ադրբեջանի վրա։ Ֆրանսիան հակա-ադրբեջանական կողմնակալ դիրքորոշում է որդեգրել, հետևաբար այլևս չի կարող մասնակցել հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացին։ Ֆրանսիայի խորհրդարանի երկու պալատների, Սենատի և Ազգային ժողովի ընդունած բանաձևերը Ադրբեջանին ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովում հարցակման ենթարկելու փորձ են, ինչը մեզ համար անընդունելի է։ Հաշվի առնելով այդ ամենը, Ֆրանսիան չի կարող մասնակցել խաղաղության գործընթացին։ Ֆրանսիան ակնհայտ կողմնակալ է այս գործընթացում, ասել է Ալիևը, և նշել, ոչ Միացյալ Նահանգները, ոչ Ռուսաստանը երբեք պաշտոնական մակարդակով կողմերից մեկին չեն սատարել։ Ադրբեջանի ղեկավարը նշել է, թե Նիկոլ Փաշինյանը Բրյուսելում նախատեսված հանդիպմանը Էմանուել Մակրոնի ներկայությունը պահանջելով փորձում է տապալել խաղաղության բանակցությունները։ Հայաստանի արտգործնախարարությունն արձագանքել է Ալիևի այս հայտարարություններին։ Վահան Հունանյանը նշել է, որ ադրբեջանական կողմի բոլոր հայտարարությունները, թե հայկական կողմը փորձում է խաթարել հանդիպման անցկացումը և խաղաղության գործընթացը, իրականության հետ որևէ աղերս չունեն։
Ցանկանում ենք հիշեցնել, որ նախորդ հանդիպումը Պրահայում, որտեղ հենց ձեռք է բերվել հանդիպումները շարունակելու պայմանավորվածություն, տեղի է ունեցել քառակոմ ձևաչափում և տրամաբանական է, որ հանդիպան ձևաչափը և մասնակիցների կազմը պիտի լինի նույնը։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է դեկտեմբերի 7-ի հանդիպանը Պրահայում ձեռք բերված պայմանավորվածության և ձևաչափի համաձայն։ Հայաստանը պատրաստ է, իսկ Ադրբեջանը հանդիպման հարթակի այլընտրանք և նոր միջնորդ է փնտրում։ Ակնարկվող հնարավոր այլընտրանք Ռուսաստանն արձագանքել է։ Վլադիմիր Պուտինի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Ռուսաստանը պատրաստ է ամեն բան անել հայ-ադրբեջանական հարաբերությունների բարելավմանը նպաստելու համար։ Ռուսաստանը ոչ միայն պատրաստ է, այլև անընդհատ ընդգծում է իրավիճակի կարգավորման և խաղաղության պայմանագրի ստորագրման հարցում երկու երկրներին օգնելու պատրաստակամությունը։ Այնուամենայնիվ հայ-ադրբեջանական հանդիպում ռուսաստանյան հարթակում կազմակերպելու մտադրություն հեռանկարում չկա։ Բաքվում գումարված միջին միջանցքի երկայնքով աշխարհակաղակականություն, անվտանգություն և տնտեսություն միջազգային համաժողովում Ալիևն անդրադարձել է նաև Զանգեզուրի միջանցքի պահանջին։ Նախորդին այդ հարցը նա Բաքվում քննարկել է Մինսկի խմբի ռուսաստանցի համանախագահ հայ-ադրբեջանական հարաբերությունների գծով հատուկ բանագնաց Իգոր Խովաևի հետ։ Զանգեզուրի միջանցքը քննարկել ենք ռուս պաշտոնյաների հետ ին վերջին զրույցի ժամանակ։ Չեմ կարծում, որ Հայաստանն իզորու է արգելափակել այդ միջանցքը։ Ինչ վերաբերում է Իրանին, ապա կարծում եմ, որ նա նույնպես դա չի անի, հաշվի առնելով իր հետաքրքրությունը տարածաշրջանային հաղորդակցության նախագծերի նկատմամբ։ Այդ նախագծերը որևէ մեկի դեմ ուղված չեն, ընդհակառակը դրանք կգործեն միայն իշահ բոլոր կողմերի։ Մենք ուզում ենք Զանգեզուրի միջանցքը և ձգտում ենք սահմանների սահմանազատման հիմնվելով պատմական քարտեզների վրա, ոչ թե այն քարտեզների, որոնք փորձում են ներկայացնել։ Մենք տարածքներ չենք ուզում, պատերազմ չենք ուզում, եթե ուզենայինք, կանեինք, ասել է Ադրբեջանի նախագահը։ Այդա Կիրակոսյան, Free News, Ազատ լուրեր։ Նոյեմբերի 23-ին Երևանում կայացավ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հավաքական անվտանգության խորհրդի նիստը։ Վարչապետն իր ելույթում ձևակերպել էր, թե ինչ ակնկալիքներ ունի Հայաստանը այդ նիստից, որքանով բավարարվեցին այդ ակնկալիքները, ինչու հայկական կողմը չստորագրեց հռչակագիրը, որոնք են լինելու իշխանության քայլերը։ Այս և թեմային վերաբերող այլ մանրամասների մասին կզրուցեմ քաղաքագետ Էդվարդ Անտինյանի հետ։ Բարի երեկո, պարոն Անտինյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Բարի երեկո, ես եմ շնորհակալ։ Պարոն Անտինյան, ամսի 23-ին, նոյեմբերի 23-ին կայացավ ՀԱՊ գագաթնաժողովի նիստը, այդ մասին ենք խոսելու, սակայն նախքան անցնելը բուն թեմային, թե ինչ առանցքային հարցեր են քննարկվել, արդյոք կարևոր էր այս հանդիպումը, ինչ գնահատական կտաք, թույլ տվեք ՀԱՊ մեր գործընկեր երկրների ղեկավարներից մեջբերումներ անել 2020-ից 22 թվականների ընթացքում։ Եվ այսպես մեր գործընկեր երկրի ղեկավար Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է. Ադրբեջանը գլխավորած մարդը այսօր մեր մարդն է, ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ Իլհամը բացարձակապես մեր մարդն է, ռազմական հարձակման հայկական կողմը իրեն դրդեց։ Սա ասել է Լուկաշենկոն, որից հետո Ռուսաստանի Դաշնության նախագահ, մեր դարավոր գործընկեր, ռազմավարական գործընկեր Վլադիմիր Պուտինն էլ հայտարարել է. Լեռնային Ղարաբաղի տարածքը Ադրբեջանի անբաժանելի մասը, մեր առաջարկն էր հայերին փուլային տարբերակով հանձնել ադրբեջանական հողերը, որոնք ծառայում են որպես բուֆերային գոտի, իսկ լղը կարգավիճակի հարցը լուծել հետագայում կամ պահպանել ստատուս քվոն։ Հայաստանի իշխանությունները սրան չհամաձայնվեցին։ Հաջորդ, Կասիմ Ժոմարտ Տոկաև, որը նույնպես մեր ՀԱՊ գործընկերն է, ողջունում ենք բարեկամ ադրբեջանցի ժողովրդին, նախագահ Իլհամ Ալիևի գլխավորությամբ ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնման և հաղթանակի օրվա արդիվ։ Հաջորդ, մեր չգործընկեր, չդաշնակից երկրի ղեկավար Իլհամ Ալիևը նշել է. ՀԱՊԿ-ում մենք ավելի շատ ընկերներ ունենք, քան այսօր Հայաստանը։ Ինչ կարող ենք ասել ՀԱՊԿ-ը, ինչ դիրքորոշում ունի և արդյոք ադրբեջանը մեր կառույց չէ։ Նախ մենք տեսնում ենք, որ ՀԱՊԿ-ը որպես կառույց ոչ մի բան է, ամենապարզ ասած, մեր ձևական կառույց է, թղթի վրա, որովհետև ինչ ասել է, հավաքվենք, դիտորդական առաքելություններ, մոնիտորինգ, որքան հասկանում, դա պաշտպանական կառույց է, հա։ Իհարկե, եթե մենք ուզենայինք մոնիտորինգ անենք, մի հատ անկախ փորձագետ կբերենք Ուգանդայից, որը կգար երկու կողմին էլ կասել, ինչա տարածքային ամբողջականությունը, կամ ով է խախտել սահմանները, դու կառույց ես, որը քեզ երևակայել ես որպես ՆԱՏՕ-ի հակակշիռ, չնայած դա առաջացնում է շատ մեղմ ժպիտ, որ դուք կարող եք ՆԱՏՕ-ին հակակշիռ, բայց ի վերջո ձեր նպատակը ո՞րն էր։ Եթե դուք այդ կառույցը ունեք, այդ կառույցին անդամակցել է ժամանակին Ադրբեջանը,
Ադրբեջանը հույս է ունեցել Արցախի հարցը լուծել ներսից, տեսել է չի ստացվում, 99 թվականին ասել է հաջողություն։ Այդ Ադրբեջանը, որը որ թեքել ու հեռացել է, ինչով է պատժվել, պարզում է ձեր լավ էլ ընկերն է, այսինքն դուք թեքելն ավելի եք սիրում, քան ձեր հետ ելնելը, դուք եք դա այդպես որոշել, այսինքն ոնց է ալում մարդը, ասում է, սա անլուրջ կառույց է, ես գնացի, դուք հարց լուծող չեք, ու դուք ասում եք, դա մեր ընկերն է, բա դու ով ես, դու մեր ենթական ես, հա? Այ սա ցույց է տալիս իրենց վերաբերմունքը, սա առաջին։ Երկրորդ, երբ որ օրինակ եք բերում Բելարուսի նախագահի կարծիքը, վաղուց արդեն բոլորը գիտեն, որ Բելարուսի նախագահը շատ ավելի փոքր լիազորություն ունի, քան ամենահամեստ մարզը Ռուսաստանի։ Ո՞վ է ինքը։ Վլադիմիր Պուտինն ինչ ասի, նա էլ կանի։ Նա նույնիսկ շատ հարցեր կի տեղյակել չելում, թե իր երկրից կռմբակոծեն, թե չէ, ոչ թե իր այդ ուղակի բանի տեղ չեն դնում իրան։ Ինքը արդեն ընդ ինչ միութենական պետություն, ինքը միութենական պետություն է, նա ասկի մարզի կարգավիճակ արդեն չի տվել իր երկրին։ Հիմա դրա համար այսինքն իմանանք, թե դա ով ասում, դա ինքը չի ասում, իր բերանով ասում է Վլադիմիր Պուտինը մեզ։ Հիմա խնդիրը սա է, եթե ժամանակին խոսք էր գնում Արցախի մասին, որ վիճելի տարածք է, տարածքային ամբողջականությունը աշխարհը ճանաչել է, շատ շատ ա եղել անգամ մինչև ուկրաինական պատերազմը, չենք ասե, բա Աբխազիան ու Հարավային Օսիայի աշխարհը չէր ճանաչում որպես Վրաստանի ամբողջականություն, բայց այդ ինչի՞ մտակ ընդեղ, կամ աշխարհը չէր ճանաչում Ղրիմը, այդ ինչի՞ անեքսիայի ենթարկեցիք, դուք ինքներդ եք Ռուսաստանը Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը ճանաչել, բացի այն, որ 91 թվին, բացի այն, որ 99 թվին Ստամբուլում, նաև 96 թվի Բուդապեշտի մեմորանդումում, որ ասել եք Տուրք ու միջուկային զենքը, ես երաշխավորում եմ քո տարածքային ամբողջականությունը, հլա ու մայկը բախտը փորձի կասկածի տակ դնի քո տարածքային ամբողջականությունը, բագնացել Միացյալ Նահանգների մեծ Բրիտանիա այդ փաստաթուղթ տերիտորագրում Ուկրաինային երաշխիք է իջ տալի, հիմա այսօր դու Ուկրաինայի տարածք ես մտե, դու պետք է Հայաստանին ասես մենք ինչ անենք, և դրա համար մենք հիմա համոզվել ենք, չէ՞, որ ՀԱՊԿ-ից որևէ սպասելիք չունենք, և նաև մի խնդիր էլ կա, որ շատերն ասում են, դե լավ, ՀԱՊԿ-ից սպասելիք չունենք, բայց քան որ ՀԱՊԿ-ի լոկոմոտիվը Ռուսաստանն է, եթե մենք կանգնենք, ասենք, որ ՀԱՊԿ-ից դուրս ենք գալիս, դուրս ա գալիս Ռուսաստանի հետ էլ նույն պայմանագիրն ունենք, Ռուսաստանի հետ էլ ենք դա խզում, չէ՞, ես ասել եմ, որ դրա մեջ լուրջ տարբերություն կա, ես հիմա ասեմ ինչի համար եմ դա կարևորում, որովհետև այն ժամանակ, որ ասում էի դեռ Մոսկվայից պաշտոնական Կրեմլի ոչ պաշտոնական խոսափողները համապետական եթերից չէին ասում, իսկ ուրա ՀԱՊԿ-ը, բա հիմա մտել են Ռուսաստանի տարածք, Ինիկատունյան արդեն Ուկրաինայի անեքսիայի ընդարկած տարածքները իրանցը, ասում է, բա հիմա ՀԱՊԿ-ը եթե չի մասնակցում, ուրեմն մենք մենակ ենք, բա լումա պետք ՀԱՊԿ-ը, յա, բա լավա գլխի ընկաք, որ այդ նույն բանը մենք էինք ասում, բա մեր վրա են հարցակցել։ Սեպտեմբերի 13-ին հայկական սուվերեն տարածքներ խուժեցին և որևէ հակա-ադրբեջանական հայտարարություն անգամ նախադասություն չհնչեց ՀԱՊԿ-ի որևէ երկրի կողմից։ Ինչ անցյալ տարի մայիսի 12-ին։ Դա էլ հոյեղել է Ղազախստանի դեպքերից առաջ։ Այո։ Չէ՞ որ Ղազախստանի դեպքերից առաջ ասեցինք, մենք ինչ իմացանք։ Ոչ մի բան։ Մեկ էլ հետո մեզ էլ մեղադրում էին, այսինքն Ռուսաստանից կամ ասենք ՀԱՊԿ-ի մեր գործընկերները, մեկ էլ նրանց դրածոները Հայաստանում, որ նրանց քաղաքականությունն են վարում, թե պատշաճ չի դիմել Հայաստանը, հա, եթե պատշաճ դիմեր, նրանք կանեն, հիմա էլ պատշաճ չի դիմել, այդ է նույն ՀԱՊԿ-ը, չի, որը որ ենթադրենք մեզ հիմա բացատրումը, բանը հայտարարություն պետք է անեն, հիմա էլ ասում են Հայաստանը համաձայն չի այդ հայտարարությանը, ինչ հայտարարություն։ Այդ մասով պարոն Անտինյան, հրճակագիր չստորագրվեց, վարչապետը նշեց, որ լրամշակված չէ փաստաթուղթը, դրա տակ չի ստորագրի, սպասելի էր սա, եւ քաղաքական առումով սա ինչ է նշանակում։ Իհարկե Հայաստանը որ չստորագրեց, շատ ճիշտ է որ չստորագրեց, բայց ինչ ա, մինչեւ այդ մենք չգիտեինք, որ նրանք Ադրբեջանին ագրեսոր չեն ճանաչելու։ Կոսաչովն ասաց, որ ՀԱՊԿ-ի տիրույթում չի, քանի որ դա իրենց դարավոր գործընկեր են համարում Ադրբեջանին, եւ Ադրբեջան-Հայաստան կոնֆլիկտը իրենք ՀԱՊԿ-ում չեն դիտարկում։ Բայց դեքում Հայաստանը ի՞նչ է անում ՀԱՊԿ-ում։ Ի՞նչ է անում։ Այսինքն դա լավ տղեկի եւ վատ տղեկի կառույց, հա։ Եթե դա կոլեկտիվ անվտանգության մասին է խոսքը, հիմա դուք պատկերացրեք, թիկնապահին վարձել եք, փողը տվել եք, եկել է որ ձեր կողքը կանգնի, դիմացի ձեզանով ձեր վրա հարցակվում են, մեկի կանամ այս թիկնապահն ասում է, ինքը լավ տղա է, ես ո՞ս կարամ նրան խփեմ կամ քեզ պաշտպանեմ, բա դու էլ ինչի համար ես, այսինքն մենք հիմա հասկանանք, չէ, այդ մարդկանց ձևակերպումները իրանք ուղղակի ՀԱՊԿ-ը թաղում են,
Ատենց ձևակերպումներ հապկի անիմաստության մասին Հայաստանի իշխանությունները ռիսկը չունեն, որ ասեն։ Այսինքն նրանք ասում են ամեն ինչ այն ինչ որ ակնհայտ է դարձնում, չէ՞։ Եվ լավ, այն ժամանակ Արցախն ասում եք տարածքային ամբողջականությունը, թե օրինակները բերում ենք, որ պա Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ՄԱԿ-ի կոմիտ ճանաչված պետությունը, ՀԱՊԿ-ի անդամ պետությունը, որի տարածքը համարվում է ՀԱՊԿ-ի տարածք, դու ի՞նչ ես անում, մոնիտորինգ քեզանից դա են սպասում, հիմա ենթադրենք հայտարարություն անեին։ Հայտարարության հաջորդ քայլը պետք է լիներ կոնկրետ գործողությունը։ Մենք ի՞նչ ենք ակնկալում։ Քո տարածքից ագրեսորին հետ շպրտելու ես, թե չէ, հայտարարությունը պետք է լիներ այնպիսի, որ ժամանակ տայր ագրեսորին ասեր հետ քաշվի։ Հետ չքաշվեցիր, մենք քեզ հետ կշպրտենք։ Եթե դրա մասին չի հայտարարությունը, այլ ինչի մասին պետք է լինի։ Փաստաթուղթը չստորագրվեց, քաղաքական առումով ի՞նչ է սա նշանակում։ Քաղաքական առումով նախ ճիշտ է, որ չստորագրվեց Հայաստանի կողմից, բայց եթե միևնույն ժամանակ մենք ավելին ենք ակնկալում, ոչ թե մենակ նրա համար, որ ՀԱՊԿ անիենա, տեսնում ենք չի անելու, այլ նաև մեր հասարակությունն էլ, աշխարհն էլ հասկանա, որ այդ հարցում մենք այդ կառույցում գործընկեր չունենք։ Այսինքն մենք որպես ցեղասպանություն տեսած պետություն, մեզ համար առաջին տեղում անվտանգությունն է։ Նշանակում է, եթե այդ անվտանգությունը պահպանված չէ այդ կառույցում, մենք պետք է ուղիներ որոնենք։ Պատահական չի, որ Հայաստանի իշխանությունը դա փորձել են եւ Իրանի հետ, փորձել են եւ Միացյալ Նահանգների հետ, չեմ ասում այդքան Եվրամիության, որտեղ Եվրամիության հետ իհարկե փորձել են, աշխատել են, բայց Եվրամիությունը անվտանգային կառույց չի, մեկը Եվրամիության անվտանգությունն էլ ՆԱՏՕ-ն է պահում, էլի։ Այսինքն ավելին չսպասենք դրանից, եթե նույնիսկ նրանց մոտից դիտորդներ են եկել եւ առաքելություն են իրականացնում, որը խիստ դրական է, բայց մենք գիտենք, որ արդյունքում իրանցից չենք սպասում։ Մենք արդյունքում սպասում ենք Միացյալ Նահանգներից, որ նա ագրեսորին ասի պետքա հետ քաշվես։ Բայց Միացյալ Նահանգները, տեսեք, դուք ճիշտ բան եք ասում, բայց Միացյալ Նահանգները լուր է։ Բրյուսելյան հանդիպումն էլ Ալիևը կրկին վիժեցրեց, ամսի 7-ին, դեկտեմբերի 7-ին սպասում էր եւ նա երկու օր առաջ փաստացի ասաց, որ որևէ հանդիպում չեմ նախատեսում, քանի որ Մակրոնին պետք է ներկա լինի, ինչպես վարչապետը նշել, իսկ այդ մասին իրենք նախապես պայմանավորվել են Պրահայի հանդիպան ժամանակ։ Վիժեցնում է Ալիևը, Վաշինգտոնից կարծես լռությունը, ինչ անել։ Նախ Մակրոնի մասնակցության հետ կապված Ալիևը մի պահ շատ օգտակար համարեց Մակրոնի մասնակցությունը։ Ինչի՞, որովհետև Ֆրանսիան համարվում է Հայաստանի համար բարեկամ պետություն։ Եվ այդ պարագայում, քանի որ նաև Միսկի խմբի համանախագահ պետություններից մեկն էր, նաև ոնց որ Եվրոպայի կուրատոր Հայաստանում, այսպես ասած, թեկուզ ոչ չհայտարարված, բայց մենք հո գիտենք այդպես է, այսինքն Ալիևի սկզբանե մտածեց, էս ի՞նչ լավ է, եթե Մակրոնը կգա կմասնակցի, ես կասեմ, բայց եթե դու մասնակցում ես, դու արբիտր ես, դու մոդերատոր ես, դու պետք է լինես կանխակալ չպետք է լինես։ Այո։ Այսպես նրանով ինքը չէ ու ցանկանում էր չեզ օգացնել Ֆրանսիայի։ Այդ արեց եւ շատ դրակ, իսկ ինչ առաջ անգամ խելքը չեր ասում, որ ասպետող Մակրոնը չմասնակցի։ Նոր եմ ասա, որ Ֆրանսիան բարեկամ պետությունն է։ Չէ, ինքը սկզբից համաձայնվեց այն հույս ունենալով, որ դրանից հետո Մակրոնը կոշտ հայտարարություն չի անի իրանց վերաբերվող։ Հենց այդ հայտարարությունն եղավ, ասեց, փայլ ոնց կարա ինքը միջնորդ լինի, չէ՞։ Այդ դրամը պետք է Մակրոնը չէլ մասնակցի, որտեղ իրանք դա ուզում են ռուսական մոդելը անեն։ Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է, Ռուսաստանը Ադրբեջանի ռազմավարական գործընկերն է, բայց Ռուսաստանն ասում է, ես եթե ին միջնորդական առաքելությունն իրականացնում եմ, ես պետք է սկզբունքային լնեմ եւ պետք է, այսպես ասած, որևէ մեկ կողմին նախապատվություն չտամ։ Կոսաչովի խոսքերը։ Իայց մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը լավ էլ նախապատվություն տալիս է Ադրբեջանին եւ նրա թիկունքում կանգնած Թուրքիային։ Այսինքն դա է մեզ հնարավորություն տալիս մտածելու, որ բավարար են արդյոք մեր ջանքերը արևմտյան ուղղությամբ, մենք պետք է այդ ջանքերը ավելի ըլնի, որովհետև հետո այսպիսի մի հարց կա։ Մենք, այո, արևմուտքի հետ խոսում ենք, մենք ինչպես տեսնում ենք, Հայաստանի իշխանությունները չեն շտապում հայտարել, որ մեր օրակարգում կա ՀԱՊԿ-ից դուրս գալը։ Նույնիսկ այս խայտառակ ՀԱՊԿ-ից եւ մեկ էլ չեն շտապում ասել, որ Ռուսաստանի հետ խզում ենք մեծ պայմանագիրը։ Այսինքն Հայաստանի իշխանություններին մեղադրել, որ այս պահին ինքը ինչ որ աշխարհակաղակական վայրվերումների մեջ է, ոչ։ Հայաստանի իշխանությունները հստակ նշում է իր գործընկերների սխալները եւ միևնույն ժամանակ ասում է, իսկ ուրիշ մենք ինչ պետք է անենք։ Ուրիշ ինչ անենք, եթե դա չփորձենք։ Եթե այսօր մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը ցանկանում է, որ մենք մնանք Ռուսաստանի ազդեցության տիրույթում, իսկ այդ ժամանակ ինքը պետք է ասի, այն ինչ որ վերցրել եմ իմնա։
Նույն Ադրբեջանը համաձայնվում է, ասում է համաձայն է 91 թվականի դեկտեմբերի 21-ի Ալմատի հռչակագրի հետ, որը բխում էր 91 թվականի դեկտեմբերի 8-ի Վելաբեշկայ-Պուշչայի խորհրդային միության լուծարման և ապահստեղծելու փաստաթղթի վրա տարածքային ամբողջականության հարգելու սահմանների անխախտելիության։ Դրանից հետո Հայաստանի վարչապետն ասում է՝ «Դե լավ, համաձայն եմ 29-ը 8-ին»։ Երբ որ իմ երկրուսկի համաձայն չէին, ասում ենք շատ տարածներ ենք կորցրել, 29-ը 8-ին համաձայն ենք, դեղ անկլավների խնդիր կա, մյուս արձակա, ասում ենք գոնե դա ֆիքսենք, ինչ Ալիևը չի ասել, որ համաձայն եմ, Սոչիում չի համաձայնվել դրան, բայց դրանից հետո ինքը ինչ գիտի, նա ասում է չէ, եթե մենք ռուսական տիրույթում մնանք, ես հետ չեմ քաշվի, կբանակցեմ ըտեղից, ասում ենք որտեղ իմ զինվորը մտելա, ըտեղից եմ բանակցելու, այսինքն Հայաստանին պարտադրում է գնալ զիջումների, այլապես հետ չեմ գա, ինքը ընդեղ դրած ամրակայում է արդեն մեր տարածքներում, բայց դրա համար է ցանկանում, որ մենք մնանք ռուսական ազդեցության տակ, որտեղ Ռուսաստանն էլ մտելա Ուկրաինա, դուրս չի գալիս, ասում ենք եկեք սենց բանակցենք, եկեք սենց խաղաղության պայմանագիր կնքենք, ինչ որ վերցրել եմ իմնա, այսինքն իրա քայլերը սինխրոն են Ռուսաստանի հետ, ուզենք թե չուզենք, որքան էլ մեր դաշնակիցը լինի Ռուսաստանը, մեր քայլերն է սինխրոն են Ամերիկայի հետ, մեր քայլերը սինխրոն են Միացյալ Արևմուտքի հետ, հավաքական Արևմուտքի հետ, ինչու, որտեղ ասում ես, որ նա ագրեսոր է, մտել է հարևան պետության տարածքը, Ուկրաինա, մենք պետք է ագրեսորին հետ շպրտենք մինչև 91 թվականի սահմաններ, ոչ թե այս տարվա փետրվարի 24-ի, մենք էլ ասում ենք արևը տապրի, եթե դու այդ ագրեսորին լավ ճանաչում ես, մի հատ էլ տարածաշրջանային ագրեսոր էստեղ ունենք, որը մտել է այն տարածքը, որ մենք ասում ենք, խնդրում ենք օգնեք, նրան դու շպրտենք 91 թվականի սահմաններ, ոչ թե այն, որ վերջերս ավերծրել, այլ նաև այն, որը անցյալ տարի ավերծրել, մայիսի 12-ին։ Սա է հենց։ Շատ լավ, պարոն Անտինյան, եւ վերջին հարցը, քանի որ եթերը սահմանափակ է, խաղաղության պայմանագրի մասով Ռուսաստանի Դաշնությունը բաց տեքստով ասում է, մենք ժամկետներ չենք նշում, այս համար կարևոր է, որ գործընթացը տեղի ունենա։ Կարող ենք ասել, որ մինչև տարվա վերջ չի ստորագրվի։ Ադրբեջանը միշտ էլ ցանկացել է ձգել ու ոչ մի փաստաթուղթ չի ստորագրել 94 թվականից մինչև վերջերս, միշտ ինքը բոլոր առիթներով վիժեցրել է եւ անընդհատ մտածել է, ժամանակն աշխատում է իր օգտին, ինքը զինվում է, Հայաստանը նենց վայելում է հաղթանակը, ասում ադրբեջանցին կռվող չի, ինքը հասարակությունը ընդհանրապես պատերազմին պատրաստ չի, բանակն էլ նախկորդ պատերազմին էր պատրաստ, իշխանություններն էլ թալանում են երկիրը որպես բոնուս նախկին պատերազմ հաղթանակի համար, բացվում ամենք ենք հաղթել, այս էր վիճակը, Ալիևը շատ համբերատար զինվում էր, այսօր նույն Ալիևը շտապում է, նույն Ալիևը շտապում է, որովհետև վախենում է, որ եթե այսօր ինքը ինչ-որ վերցնի, դա կարող է Իրանով անի, եթե մենք մնանք ռուսական տիրույթում, բայց նա չգիտի, վաղը պատերազմը ուկրաինական ավարտվեց ու նոր աշխարհակարգ եղավ, բաժանված աշխարհի վերաբաժանում եղավ, Ամերիկայի միացյալ նահանգների դերակատարությունը ինչպես կլինի, և որպեսի իր դերը չնսեմացնի Ադրբեջանը, ինչ է Իրանից ներկայացնում, այդքանից հետո, հաղթանակից հետո, նա կկանգնի ագրեսորին հետ կշպրտի, այդ դրա համար, քանի որ ինքը չգիտի ինչ կլինի հետո, ասում այն ինչ որ հիմա կարող են վերցնել, շտապում է վերցնի, իսկ խաղաղության պայմանագիր ստորագրելը ինքը դրան պատրաստ չի, ուղղակի նա ցանկանում է, որ այդ մեղքը ընկնի Հայաստանի վրա։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Անտինյան, շնորհակալություն եւս մեկ անգամ։Շարունակում ենք թողարկումը նոյեմբերի 28-ից 29-ը Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն աշխատանքային այցով կմեկնի Ֆրանսիա և Գերմանիա։ Այս ընթացքում Գրիգորյանը ունենալու է աշխատանքային հանդիպումներ Փարիզում և Բեռլինում, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Այսօր տեղի ունեցել Ռուսաստանի և Հայաստանի առողջապահության նախարարությունների կողմից կազմակերպված համատեղ գիտաժողովը, որի ընթացքում երկրները ստորագրել են գործակցության հուշագիր։ Հայաստանում է Ռուսաստանի Դաշնության առողջապահության նախարարության պատվիրակությունը նախարար Միխայել Մուրաշկոյի գլխավորությամբ։
Հայաստանի Ֆանարջանի անվան ռուսկաբանության ազգային կենտրոնի եւ Ռուսաստանի Պետրովի անվան ռուսկաբանության գիտահետազոտական ինստիտուտի միջև այսօր կնքվեց գործակցության հուշագիր, որը նոր թափ է աղորդելու երկու երկրների առողջապահական կառույցների գործակցությանը։ Հնարավորություն են ձեռնելու վերապատրաստելու մասնագետներին, ձեռք բերելու նոր սարքավորումներ, ավելացնելու ծառայություններ, բուժման նոր ժամանակակից մեթոդներ, համատեղ ջանքերով կատարելու բարդ և եզակի վիրահատություններ ի բարօրություն մեր երկրի քաղաքացիների։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, խոսելով հայ-ռուսական բարեկամական հարաբերությունների մասին, կարևորեց այս հանդիպումն ու վստահեցրեց, հետագա գործակցությունը լինելու է էլ ավելի խոր հիմքերի վրա։ Ուզում եմ հիշեցնել, որ անցյալ տարին լի էր մարտահրավերներով, և մեր երկու երկրների առողջապահական համակարգերը աշխատել են ծանրաբեռնված ռեժիմով։ Մեզ հաջողվել է այդ իրավիճակից դուրս գալ երկկողմ փոխադարձ գործակցության շնորհիվ։ Հայ բժիշկներն անցյալ տարի Ռուսաստանի Դաշտության տարբեր կլինիկաներում հնարավորություն են ունեցել մասնակցելու տարբեր բժշկական ծրագրերի։ Նախարարն ընդգծեց, ֆորումին պատրաստվելու ընթացքում որոշում է կայացվել շարունակելու և խորացնելու գործակցությունը օնկոլոգիական և սրտանոթային հիվանդությունների ճյուղերում, հաշվի առնելով գործընկերների լավագույն փորձը։ Միխայել Մուրաշկոն նույնպես բարձր է գնահատել գործակցությունը հայ գործընկերների հետ և վստահեցրել, որ դրա արդյունքում մեծ հաջողություններ ունեն։ Ֆրինյուս հեռուստաընկերության հարցինի պատասխան, թե համավարակի պիկից հետո ինչ դժվարությունների և խնդիրների առաջ է կանգնած առողջապահական ոլորտը, Մուրաշկոն պատասխանեց. Երբ համավարակը փոքրինչ նվազեց, շատ կարևոր էր, որ մարդիկ անցնեին տարբեր պրոֆիլակտիկ հետազոտություններ հետ կովիդյան ծանր հետևանքներից խուսափելու համար։ Հիմա աշունձը մեր ժամանակահատվածը կարող է սրել այդ հիվանդությունները։ Գրիպի տեսակները կրկին գլուխ են բարձրացրել աշխարհում և խորհուրդ եմ տալիս անպայման պատվաստվել դրա դեմ։ Խոսքս վերաբերում է հատկապես շաքարային դիաբետով, սրտանոթային և օնկոհիվանդություններ ունեցողներին։ Այնուհետև երկու երկրների նախարարներն ու նախարարության աշխատակազմերն այցելեցին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն, որտեղ շրջեցին դիագնոստիկ, վերակենդանացման, նյարդավիրաբուժական բաժանմունքներ։ Ռուսաստանի առողջապահության նախարարությունը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի հետ ստորագրեց աջակցության և գործընկերության հուշագիր նյարդավիրաբուժական հատվածի գործնայության հետ կապված։ Նարնեղ Ղուկասյան, Գոր Հովանիսյան, Ֆրինյուս, Ազատ Լուրեր։ Հակամանրային դեղերի նկատմամբ կայունության բացասական ազդեցությունը պարենի և գյուղատնտեսության ոլորտների, պարենային անվտանգության և շրջակա միջավայրի, հետևաբար նաև մարդու առողջության վրա նվազագույնի հասցնելու համար տարածաշրջանային ծրագիր է մշակվել։ Այն նպատակ ունի բարելավելու հակաբիոտիկների անհրաժեշտությունն ու կիրառումը նվազեցնելու գործելակերպը։ Մեկնարկել է առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից հայտարարված հակամանրային կայունության հիմնախնդրի վերաբերյալ իրազեկման համաշխարհային շաբաթը։ Միասին կանխարգել ենք հակամանրային դեղերի նկատմամբ կայունությունը խորագրով։ Հակամանրային դեղերի հայտնագործումը մարդկության պատմության մեջ երբևէ արձանագրված առողջապահության կարևորագույն առաջընթացներից է։ Ուստի հակամանրային դեղերը կարևոր և արժեքավոր ռեսուրսներ են, և դրանց ոչ պատշաճ օգտագործումը նպաստում է դրանց նկատմամբ կայուն մանրեների առաջացմանը։ Մինչև 2050 թվականը հակամանրային դեղերի նկատմամբ կայունությունը կարող է պատճառ հանդիսանալ տարեկան շուրջ 10 միլիոն մարդու մահվան դեպքերի համար։ Գյուղատնտեսության և անասնաբուժության մեջ հակամանրային դեղերը կիրառում են ոչ միայն բուժական, այլ նաև կանխարգելման, իսկ որոշ պետություններում նաև աճը խթանելու համար։ Վերջին 30 տարվա ընթացքում հակաբիոտիկների կիրառումը գյուղատնտեսության ոլորտում ավելացել է ավելի քան 30 անգամ, որի արդյունքում հակաբիոտիկների օգտագործման շուրջ 50%-ը բաժին է ընկնում գյուղատնտեսության ոլորտին։ Հակամանրային դեղերի կիրառումն առանցքային է հիվանդությունների բուժման և մարդկանց ու կենդանիների առողջության պահպանման գործում։ Այսուհանդերձ անասնաբուծության, ձկնաբուծության և բուսաբուծության ոլորտում հակամանրային նյութերի չարաշահումը մեծ մտահոգության տեղի է տալիս, քանի որ վտանգ է ներկայացնում հակամանրեների նկատմամբ կայուն միկրոօրգանիզմների առաջացման ու տարածման առումով։ Այս խնդրի դեմ պայքարի համար առաջին հերթին անհրաժեշտ են իրավական կարգավորումներ, որոնք թույլ կտան պատշաճ կերպով կազմակերպել կենդանիների խնամքը, հիվանդությունների կանխարգելումը, հակաբիոտիկների վաճառքը, անասնաբուժական դեղամիջոցների անկանոն օգտագործման բացառումը։ Վերոմշյալ կարգավորումները կհանդիսանան գործիք կանխելու վարակների տարածումը, նվազեցնել միկրոօրգանիզմների փոխանցման ռիսկը և որպես հետևանք կրճատել հակաբիոտիկների նշանակման պահանջը։
Գիտաժողովի նպատակն է մեկտեղել Հայաստանի պետական եւ ոչ պետական կառույցների ներկայացուցիչներին, հակամանրային դեղերի նկատմամբ կայունությանն առնչվող խնդիրները քննարկելու եւ դրանց կանխարգելման կարեւորության մասին իրազեկվածությունը բարձրացնելու համար։ Նաեւ բարձրացնել իրազեկվածությունը հակամանրային դեղերի պատշաճ օգտագործման ուղղությամբ եւ դրանով իսկ պահպանել դրանց ազդեցությունը։ Անհրաժեշտ է նաեւ ժամանակին ստանալ պատվաստումները, թե մարդկանց շրջանում եւ թե կենթանիների, որովհետև կանխարգելելով հիվանդությունները դրանով արդեն իսկ նվազեցնում ենք հակաբիոտիկների հակամանրային դեղերի կիրառումը։ Մասնագետները խորհուրդ են տալիս միավորել ուժերը դեղակայունության դեմ պայքարում եւ ձեռնարկել համալիր միջոցառումներ՝ ուղղված համաճարակաբանական հսկողության եւ վարակների կանխարգելման ապահովմանը, իրականացնել դեղերի կիրառման մշտադիտարկում, կանխել ինչպես առողջապահության, այնպես էլ գյուղատնտեսության ոլորտում հակամանրային դեղերի անկառավարելի կիրառումը, բարձրացնել բնակչության եւ մասնագետների իրազեկվածությունը։ Լուսինե Գրիգորյան, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ լուրեր։ Ռուսաստանի Դաշնության առողջապահության նախարար Միխայել Մուրաշկոյի գլխավորած պատվիրակությունը առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի հետ այցելել է Էրեբունի բժշկական կենտրոն։ Հայաստանի և Ռուսաստանի առողջապահության նախարարներին այսօր հյուրընկալել է Էրեբունի բժշկական կենտրոնի հիմնադիր պրոֆեսոր Հարություն Քուշկյանը։ Ռուսաստանի Դաշնության նախարարի գլխավորած պատվիրակության հետ Էրեբունի բժշկական կենտրոն էր այցելել նաև Ռուսաստանի Դաշնության ակադեմիկոս Բագրատ Ալեքյանը։ Անվանի սրտաբանի անունն է կրում Էրեբունի բժշկական կենտրոնի անգիոգրաֆիկ կենտրոնը։ Հյուրերը շրջել են բժշկական կենտրոնում, ծանոթացել Հանրապետության խոշորագույն բժշկական հաստատության հնարավորություններին, տեխնիկական հագեցվածությանը։ Մեր բժշկական կենտրոնը մեծ հաջողությունների է հասել։ Հպարտենք, որ առողջապահության նախարարության արմատական շատ բարեփոխումներ իրականացվում են հենց մեր կենտրոնում։ Հաճույքով եւ մեծ պատասխանատվությամբ ենք իրականացնում այդ աշխատանքները։ Ունենք ուժեղ եւ նպատակասլաց աշխատակազմ, պատրաստակամ դիմակայելու բոլոր մարտահրավերներին։ Ռուսաստանի Դաշնության առողջապահության նախարարն առանձնահատուկ ուշադրություն է դարձրել հատկապես Էրեբունի բժշկական կենտրոնի տեխնիկական հագեցվածությանը, ընդգծել դրա կարևորությունը։ Վերջինս նշել է, անհնար է զարգացնել բժշկությունն առանց ներդրումների։ Հյուրերը եղել են բոլորովին վերջերս բացված տարածաշրջանային նշանակություն ունեցող կաթվացի կենտրոնում, որտեղ առկա է արհեստական բանականությամբ եւ նյարդավիրաբուժական բացառիկ վիրահատությունների մեծ հնարավորությունները ոշտված Artis Icono Angiography-ը։ Բժշկական կենտրոնում իրականացվում են կյանք փրկող պետական խոշոր ծրագրեր, ստենդ կյանքի համար, սուր իշեմիկ կաթվածի, նաև սանավացիայի ծրագրերը։ Ռուսաստանի Դաշնության առողջապահության նախարարի այցի ընթացքում Էրեբունի բժշկական կենտրոնի ղեկավար Հարություն Քուշկյանը եւ Ռուսաստանի Դաշնության Վիշնևսկու անվան վիրաբուժության գիտահետազոտական ազգային բժշկական կենտրոնի ղեկավար Ամիրան Ռևիշվիլին կնքեցին գործակցության հուշագիր, որով ել ավելի կբարձրացվի հիվանդությունների բուժման արդյունավետությունը, ինչպես նաեւ երկու բժշկական կենտրոնները կգործակցեն գիտապրակտիկ վիրաբուժության զարգացման տարբեր ուղղություններով։ Մեկ այլ հուշագիր էլ ստորագրվեց Ռուսաստանի Դաշնության ակադեմիկոս Չազովի անվան սրտաբանության գիտահետազոտական բժշկական կենտրոնի ղեկավար Սերգեյ Բոյցովի հետ։ Այս հուշագիրն էլ միտված է սրտաբանության ոլորտի զարգացմանը։ Կողմերը կգործակցեն ընդհանուր և ինտերվենցիոն սրտաբանության, ինչպես նաև արիթմոլոգիայի ուղություններով։ Աննա Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Անցնող շաբաթվա ընթացքում ոստիկանությունում բացահայտվել են գրպանահատության, գողությունների և խարդախությունների դեպքեր, ներկայացնում ենք դրանցից ամենաուշագրավները։ Ոստիկանությունում փաստական տվյալներ էին ձեռք բերվել, որ Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության միասնական սոցիալական բժշկասոցիալական փորձաքննության թիվ 13 հանձնաժողովի անդամը հաշմանդամության տևողության ժամկետը հաստատելու նպատակով որոշում կայացնելու գործընթացը կազմակերպելու համար նոյեմբերի 22-ին Մասիսի համալիր սոցիալական ծառայությունների տարածքային կենտրոնում գտնվող իր աշխատասենյակում
Պահանջել է որպես կաշառք 60,000 դրամ։ Փաստի արդիվ առերևույթ հանցանքի մասին կազմված պատշաճ հաղորդման հիման վրա Հայաստանի հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական և քնչական գործողությունների արդյունքում հանձնաժողովի անդամն իր աշխատասենյակում պահանջված 60,000 դրամը ստանալուց հետո ձերբակալվել է։ Նոյեմբերի լույս 20-ի գիշերը Պարեկային ծառայության Երևանի գնդի ծառայողները բացահայտել են Ապորինի թմրաշրջանառության դեպքեր։ Մայրաքաղաքի Տերյան փողոցի հարակից այգում ձերբակալել և կենտրոնական բաժին են տարել 23-ամյա և 19-ամյա երկու երիտասարդների։ 19-ամյա երիտասարդի խուզարկությամբ հայտնաբերվել են Մարիխուաննայի նմանվող տեղնականաչավուն զանգված, ծխամորճ և մանրացնող սարք։ Իսկ Շիրվանզադեի փողոցում Պարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները ձերբակալել և Արաբկիրի բաժին են տարել 21-ամյա մի երևանցու։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է մոտ 10 գրամ Մարիխուաննայի նմանվող տեղնականաչավուն զանգված։ Մեկ այլ դեպք էլ բացահայտվել է Քանաքեռ Զեյթունում, Երևանում բնակվող 26-ամյա մի երիտասարդի խուզարկությամբ հայտնաբերվել են Մարիխուաննայի նմանվող դեղնականաչավուն զանգված և կաթուցիչ։ Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզներ Նաբովյան փողոցում հայտնաբերել և գողություն կատարելու կասկածանքով ձերբակալել են Կապանում բնակվող 43-ամյա մի տղամարդու, վերջինս տեղափոխվել է ոստիկանության կենտրոնական բաժին։ Պարզվել է, որ նա ձերբակալվելուց րոպեներ առաջ Աբովյան փողոցում գողացել էր մի օտարերկրացու բջջային հեռախոսները։ Գողոնը հայտնաբերվել է գրպանահատության մեկ գործով էլ ոստիկանության կենտրոնական բաժին էր դիմել Երևանի բնակիչ 33-ամյա Միկին։ Նա տվել էր հաղորդում, որ մոտ 2 ժամ առաջ թիվ 35 երթուղին սպասարկող միկրոավտոբուսում պայուսակից գողացել են դրամապանակը։ Հաղորդումից րոպեներ անց քրեական հետախույզները Մայրաքաղաքի Իսահակյան փողոցում հայտնաբերել ու ձերբակալել են 2 տղամարդու 31 և 60 տարեկան։ Այս դեպքում ևս գողոնը հայտնաբերվել է։ Աշտարակի քրեական հետախույզները բացահայտել են Օհանավանում կատարված բնակարանային գողությունը։ Օհանավան գյուղի 38-ամյա կին նորեր առաջ ոստիկանության աշտարակի բաժնում հայտնել էր, որ իր բնակարանից գողացել են անձնագիրը։ Իրավապահները պարզել են, որ գողը նույն գյուղի բնակիչ 45-ամյա տղամարդ է, նա հայտնաբերվել ու ձերբակալվել է, դեպքի արդիվ քրեական վարույթ է նախաձեռնվել։ Ոստիկանությունը տարեսկզբին հունվարի 24-ին և մարտի 1-ին Էջմիածնում կատարված բջջային հեռախոսների գողություն նորերս բացահայտել է։ Իրավապահները պարզել են, որ երկու դեպքում էլ գողությունները կատարել են 20-ամյա երկու երիտասարդ, որոնցից մեկը այլ քրեական վարույթի շրջանակներում կալանավորվել էր։ Մյուսին Էջմիածնի հետախույզները հայտնաբերել են նոյեմբերի 21-ին, նա ձերբակալվել է։ Նախաքննությունը շարունակվում է։ Միքայելյան վիրաբուժության ինստիտուտից ոստիկանության Քանաքեռ Զեյթունի բաժին ահազանգ է ստացվել որովայնի առաջնային պատի կտրած ծակած թափանցող վերքով իրենց մոտ տեղափոխված Քանաքեռի 45-ամյա մի բնակչի մասին։ Ռոպեներ անց Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնից ոստիկանությունում ահազանգ էր ստացվել Քանաքեռի բնակիչ 22-ամյա մի երիտասարդի բազմաթիվ կտրած ծակած վերքերով դեպքի մասին։ Երիտասարդը Միքայելյան վիրաբուժության ինստիտուտ տեղափոխված տղամարդու որդին էր։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության և Քանաքեռ Զեյթունի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տվյալներն իրացնելով դեպքից ժամեր անց Քանաքեռի 6-րդ փողոցում ձերբակալել և բաժին են տեղափոխել 18-ամյա մի երիտասարդի։ Նա իրավապահներին հայտնել է, որ իր և տուժողների միջև վեճ է ծագել, որի ժամանակ ինքը դանակահարել է նրանց։ Անդրադառնանք միջազգային լրահոսին։ Իտալական Իսկիա կղզում հեղեղումների հետևանքով տեղի ունեցած սողանքի պատճառով անհետքորել է առնվազն 13 մարդ, այդ թվում նորածին։ Ներկայում փրկարար ծառայությունները որոնողական աշխատանքներ են իրականացնում։ Միջազգային ու տարածաշրջանային մյուս լուրերը տեսաշարով։ Հակառուսական պատժամիջոցների 9-րդ փաթեթն արդեն մշակված է, հայտարարել է Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Վերջինս նշել է, իրենք բոլոր ջանքերը գործադրել են, որպիսի թուլացնեն Ուկրաինայի դեմ պատերազմելու Ռուսաստանի կարողությունը։ Ֆոն դեր Լայենն ընդգծել է, որ ռուսական նավթի գնի շեմը շուտով կհաստատվի։ Ավելի վաղ Եվրամիությունն ընդունել էր Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 8-րդ փաթեթը, որի համաձայն ռուսական նավթի գների շեմը սահմանվելու։ Փաթեթի ընդունումից հետո Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը զգուշացրել էր, որ երկիրն ամբողջությամբ կդադարեցնի նավթի և գազի մատակարարումն այն պետություններին, որոնք կփորձեն Ռուսաստանից հումքի գների շեմ սահմանել։
Լիբանանի խորհրդարանն արդեն 9-րդ անգամ ձախողեց նախագահի ընտրությունները։ Առաջին փուլում 128 պատգամավորից քվեարկել է 119-ը։ Ընդ որում 50 քվեաթերթիկում ոչ մի թեկնածու չի նշվել։ 42-ը քվեարկել են Միշել Մուավադի, 8-ը Նոր Լիբանանի, 6-ը Իսամ Խալիֆայի, 1-ը Բադի Դահերի, 2-ը Զիադ Բարուդի Օկտին, և 1 քվեաթերթիկ անվավեր է համարվել։ Լիբանանի խորհրդարանում քրիստոնյաների և մուսուլմանների տեղերը հավասար են բաշխված 64-64. Մոսկվան և Անկարան դիտարկում են Թուրքիային ռուսական գազի մատակարարման երթուղու պաշտպանության միջոցները, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, և ընդգծել՝ դրա համար սպառնալիք կա։ Դմիտրի Պեսկովը հաստատել է, որ Ռուսաստանի և Թուրքիայի նախագահներ Վլադիմիր Պուտինը և Ռեջեփ Թայիպ Էրդողանը դիտարկում են երկու երկրների միջև գազատարի վերահսկողության և հակաահաբեկչական պաշտպանության ուժեղացումը։ Ղրղստանի խորհրդարանի խոսնակ Նուրլան Շակիևը հայտարարել է, որ պետական լեզուն զարգացնելու հանրապետության իշխանությունների ծրագրի շրջանակներում անհրաժեշտ է անհապաղ հրաժարվել մայրաքաղաք Բիշկեկի թաղամասերի ռուսերեն անվանումներից և դրանց փոխարեն ընտրել ղրղզերեն անվանումներ։ Ղրղզերենը հանրապետությունում ունի պետական լեզվի կարգավիճակ, սակայն պետական լեզուն ռուսերենն է։ Բաղդադն ուժեր կտեղակայի Իրանի և Թուրքիայի սահմանի երկայնքով հարևան երկրների ռմբակոծություններից պաշտպանվելու համար։ Ավելի վաղ Պենտագոնը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները ճանաչում է Թուրքիայի օրինական մտահոգություններն անվտանգության ոլորտում, և իրենք կշարունակեն քննարկել Անկարայի ու նրանց տեղական գործընկերների հետ զինադադարի պայմանավորվածությունների պահպանման հարցը։ Այսքանն էինք առանձնացրել հրահոսից գլխավոր ժամի համար, վերջում կարող եք ծանոթանալ նաև եղանակի տեսությանը։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս տեսություն։